Սուրբ Սարգսի տոնինդ առաջ հաճախ հարցնում են ուտել թե չուտել աղի բլիթը։ Այդ հարցին պատասխանելու համար նախ եւ առաջ պիտի պարզենք թե ինչ սովորությունը դա եւ որտեղից է ծագել եւ ինչ նշանակություն է ունեցել։ Եթե բացենք եկեղեցական օրացույցը, ապա պիտի տեսնենք, որ Սուրբ Սարգսի տոնին նախորդում է առաջավորած պահքը։ Դա հենց այն պահքն է, որ հաստատվել է Սուրբ Գրիգորի կողմից հայոց դարձի համար։ Եվ մարդիկ այդ պահեցողության ժամանակ ոչինչ չէին ուտում, կամ ուտում էին միայն աղ եւ հաց։ Եվ 5 օր հետո Սուրբ Սարգսի տոնին մարդիկ խնդրում էին սրբի բարեխոսությունը, որպեսզի տիրոջ կամքով կատարվեն իրենց ցանկությունները եւ երազանքները։ Հետագայում այդ բարեպաշտական սովորությունը հաճախ ժողովրդի մեջ մոռացվել է, միայն արտաքին տեսքն է պահվել, այն է աղ ու հաց ուտելը կամ աղի բլիթ ուտելը եւ քո երազանքը կատարելը Սուրբ Սարգսի օգնությամբ։ Սակայն իրականությունը մի փոքր այլ է։ Մեր բարեպաշտ քրիստոնյա նախնիները գիտեին երջանկության ճիշտ ճանապարհը, այն է քո ներսից սկսել քո կյանքի վերափոխումը։ Եվ ինչպես Սուրբ Գրքում տեսնում ենք, որ թե Մովսեսը, թե Իղիան, թե առաքյալները իրենց կյանքում կարևորագույն որոշում կայացնելուց առաջ ծոմ էին պահում, ապա աղոթում էին Աստծուն, որպեսզի Աստված օգնական լինի իրենց, այդպես եւ մեր նախնիները ծոմ էին պահում, աղ եւ հաց էին ուտում եւ խնդրում էին, որպեսզի Աստված գործի իրենց կյանքում եւ Աստված տնօրինի պատշաճը յուրաքանչյուրի անձնական հարաբերությունների մեջ։ Այստեղից կարող ենք եզրակացնել, որ մեր կյանքի փոփոխությունը, մեր կյանքում ընտանիք կազմելը, որը կարևորագույն որոշումն է, պիտի կախված լինի ոչ թե ինչ-որ բան ուտելու կամ չուտելու հետ, այլ պիտի ուղղակիորեն բխի Աստուծո կամքից։ Եվ այդ կամքը հասկանալու համար մեզ պետք է պահք, ապաշխարություն, աղոթք եւ Աստծոյ կենդանի փոխհարաբերություններ, երբ որ Աստված կլինի քո կյանքի առաջնորդողը եւ Աստված կլինի քո կյանքի ճանապարհը եւ լույսը։ Թող Սուրբ Սարգսը բարեխոս լինի յուրաքանչյուրիդ, Աստուծո հետ ուխտը վերանորոգելու միջոցով գտնելու ճշմարիտ սերը եւ ճշմարիտ երջանկությունը։